Ինչ որ բան ես խնդրել։ Ինչ։ Ասում եմ, դարակը բաց է, ինչ որ բան ես խնդրել։ Բոլորն էլ գիտեն ինչ ա եղել, բայց շատ բան կա, որ չգիտեն։ Ու իմացի, եթե իմանան, լեզուդ այդքան երկար չլինի։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Սմարթիկ ես անհասկանալի ինչ որ բան ասեց։ Ագնես, ինչ ես անում ստեղ։ Ես գիտեմ, որ ես ամեն ինչը ապագա չունի, այսինքն ներկայ չունի, որ ապագա ունենա։ Խորեն Սոնա, ես սիրում եմ քեզ։